Կասկածելի Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է կրկին եթերում, կրկին ունեմ շատ կասկածելի հյուրեր, եկեք ներկայացնեմ։ Դերասան Էմիլ Գալստյան։ Հաղորդավարուհի Լուսինե Բադալյան։ Ներկայացնեմ իմ թիմի մասնակիցներին, հաղորդավարուհի Լիաննա Տեր-Մինասյան։ Եվ դերասան Գոր Հակոբյան։ Ծանոթացնեմ առաջի փուլի կանոններին։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որ նրանց հետ կապ չունի, եւ նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից, նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն, իսկ մրցակից թիմը հարցերով պետք է պարզի արդյոք ճիշտ է պատմությունը, թե ոչ։ Ճիշտ պատասխանը 1 միավոր է։ Շատ լավ, ով է։ Սկսենք Գարիկի թիմից։ Գիտեք ով է սկսում առաջինը։ Բոլորը ինձ են նա։ Այո։ Այո։ Լուսինե։ Ես, այսինքն ես։ Տենց է գրած են։ Ամեն անգամ նորալուսնի ժամանակ դրամապանակիցս հանում եմ ամբողջ գումարը և Պաուզաներն է պահում ծիծաղի։ Եվ կսում եք որտեղ։ Եվ կսում եմ դեմքիս։ Իսկ ինչ կոպեկներ, ասենց դստում ես դեմ։ Չէ, թղթադրամներ է, թե կոպեկներ։ Էդ ես գիտեմ ինչի համար է արվում։ Ինչի համար։ Դե բա գումարը շատ կշատանա էլի տենց։ Այն որ պամիդորի վարունգ։ Չէ, իմաստը ոչ թե ինչի համար արվում, այլ անում է տենց բան թե չէ։ Լավ, ինչու ես անում դա, Լուսինե։ Հատուկ ադատ կա տենց։ Լիաննան ասաց։ Դու հիմա մեր թմից ես Տենց է հարստացել։ Աչի մեր տեսնենք ինչ է ասում նա։ Ինչ դա, ինչու՞մն է կայանում այդ տարօրինակ եւ աննորմալ մի քիչ կներես։ Դե փաստորեն դա ես անում եմ որպեսի հարստանամ։ Որովհետև հնարավոր է, որ նորալուսինը շատ բարյացակամ տրամադրվածություն ունենա գուցե այդ կոպեկների։ Իսկ օգներ է, տենց կսես մի 1000 դրամ, առավոտ Կսում է հաջորդ օր աշխատավարձ են տալի։ Նորալուսինը միշտ համընկնում է աշխատավարձից նախորդ օրերի հետ, հետո աշխատավարձ եմ ստանում։ Իսկ կոֆեի բաժակ նայում եք։ Նորալուսնի ժամանակ։ Երբեք։ Առհասարակ։ Կամ հենց այդ ընթացքում, որ Չէ, առհասարակ։ Առհասարակ է, այսինքն այդ սնահավատությունը, որ կա, ուզում եմ իմանամ էլի կա, տենց սնահավատություններ, թե չէ։ Ուրիշ։ Շատ, կոֆեի բաժակ նայել, ամպերին նայել, ինչպիսի դասավորվածություն Իսկ բախտագուշակների մոտ։ Բախտագուշակների մոտ։ Մենք հաղթելու ենք, թե չէ։ Ինչ դասավորվածություններ։ Բայց լավ, դու չես զգացել, որ դա չի օգնում, դա պարզապես ցնդաբանություն է։ Որտե չի կարող օգնել։ Դրա համար պետք է նորալուսնի ժամանակ աշխատել, որ ոչ թե քսել դեմքին։ Իսկ բայց գումար ես գցում, որ գումար ունենաս։ Իսկ կա որ ուրիշ իր, ասենք թե iPhone 5-ը, 6-ն է դուրս եկել, 5-ն ես գցում։ Դե մենակ գումարով է սահմանափակվում։ Ես հաջորդ անգամ կփորձեմ դա։ Բայց սովորաբար ասում են գումարը, թղթադրամը պետք է այդպես անես։ Թղթադրամը։ Ինչքան նոց ես գցում հիմնականում։ Թղթադրամը, նա ինքը որտեվ մանրադրամ էլ անում, ինք չէ սենց քերծած է դեպքում։ Բայց process-ը ոնց է ալում, այսինքն սենց կպցնում ես սենց դեմքի, թե ինչ որ սենց պրպրտելու արարողություն է կա, էլի։ Ես process-ը ուզում եմ տեսնեմ, ինքը որտեղից ասում ես, ճակատից իջնում է սենց պրոշով, ոնց է գալիս։ Դիմափոշին տեսել եք ինչպես են։ Հա։ Այ այդպես։ Հա, ներքև էլ է իջնում այդ փողը։ Լավ։ Կարելի է նաև քսել ու սենց կպցնել։ Դե հա, գոր ինչ ես, հարցեր ունես։ Չէ, ես գիտեմ, որ մենակ այդ գործողությունը անում են առևտրականները, երբ որ տենց բանջարեղենի բան մրգերի վրա են քսում, դեմքին չէ։ Չեք տեսել շուկայում որ առաջին առևտրականով տեսնի։ Մի րոպե, փաստորեն քսում են մրգերի բանջարեղեն, հետո ես դեմք։ Այո, դրա համար էլ վիտամիններով հարուստ է քո մաշկը, որտեղ իրանք միշտ բանջարեղեն են։ Դու քո դեմքին լիքը բազմիցս անգամ երևի բադրջանոտ փող ես քսել, էլի, սկզբից բադրջանին ա եղել։ Ինչ բադրջանի դեմք ունեմ ես։ Չէ։
Հիմա բադրջանոթված եմ, ես դա Չէ, հիմա չէ, ընդհանրապես, նորալուստի Դες դու ժամանակ։ փորձում ես արդրանալ, լուսեն ավելի կաշի տոն է տալիս, բայց դու չէ, ինքն Լավ, դու փորձում իջես։ արդրանալ, որովհետև Չէ, տակը բան չկար ասացի։ Չես հավատում։ Մաքուր սիրտ է։ Բացարձակ։ Սուտ է այս պատմությունը։ Ես կարծում եմ, որ սուտ պատմություն է, որովհետև իսկապես Լուսինեն այնց անկեղծ անձնավորություն է, որ չէր կարող տենց խաղալ էլի։ Յատագդում է։ Չէ, բայց կարող շատ լավ դերասանուհի է։ Կարող միգուցե լավ դերասանուհի է, բայց այս պարագայում շատ անմիջական էր եւ կարծում եմ, որ իմ ինտուիցիան չի դավաճանում երբևէ։ Լավ։ Ինչի դերասանները չեն քսում փողերեսների։ Դերասանների ձեռքը փող Եվս մեկ Ինչը կսեն, ինչը։ Ես որ դուրսը կայացի մարշրուտկով չեկար դու ինչ։ Ինչ կսեր։ Այդ դեպքում շոֆերն է արդեն։ Համաձայն եմ իմ թիմակիցների հետ, այս պատմությունը սուտ է։ Իսկ այս պատմությունը ճիշտ էր իրականում։ Չէ, իրանք ոչ թե հիասթափված են, որ պարտվեցին, այլ ուղղակի գոռը լուրջ հիասթափված է ինձանից։ Առաջին Դե սովորություն է բա տենց։ Ես նախ հիասթափված եմ, որ Գարիկը հենց որ համբուրեց փողոտ դեմքը։ Գերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից 3 համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեապոլիտանական հավաքածուին։ Լսեք Լիաննային։ Ես Ռուսաստանում հայ խոպանչիների համար մի քանի ամիս թարգմանչուհի եմ աշխատել։ Այսինքն հայերի ասածը թարգմանում էր ուրիշ հայերին։ Խոպանչի հայերի ասածը թարգմանում էի այն էլիտար հայերին։ Էլիտար հայերը ռուսներին։ Որոնք որ բացառապես ռուսերեն են խոսում։ Իսկ որ քաղաքում։ Սանկտ Պետերբուրգում։ Սանկտ Պետերբուրգ։ Մեկ Մոսկվա էի գնում խոպան։ Ես մեկ հարց կարող եմ տալ։ Ռուսերեն ոնց կլինի, զուտ խոպանի լեքսիկոնով։ Մի հատ եմ բետոնով ասֆալտը թափաստ է։ Несите, пожалуйста. Пожалуйста, нам поймана. Сумес, вот что? Бетонով ասֆալտը։ Բետոնный ասֆալտ։ Бетонный асфальт. Դե չէ, բայց տենց չեն խոսում։ Մի հատ այդ բան արա, այդ բանը։ Տենց չեն հասկանում։ Բան արի կարա։ Այդ ոնց կլինի։ Այդ ոնց է ռուսերեն։ Ну-ка, пожалуйста. Ամեն ինչը պետք է ասել пожалуйста, որովհետև пожалуйста это волшебное слово. Երբ որ ասում ես пожалуйста, ամեն ինչ բոլոր դռները բացվում են։ Մի անգամ։ Ասում ես հաղորդումից հետո ես գես այնքան ասեմ։ Այդպես։ Пожалуйста։ Пожалуйста։ Իսկ ոնց են իրանք քեզ գործի ընդունում, որտեղից էին քո կոնտակտները գտնում։ Ուներ տենց ոնց որ փոքրիկ օֆիսիկ, թարգմանում եմ խոպանչուց ռուսերեն։ Ոնց է։ Իմ երկրորդ մայրաքա, իմ երկրորդ հայրենիքը կարելի ասել Սանկտ Պետերբուրգն է, այնտեղ ինձ շատ հեշտությամբ կարելի է գտնել։ Լիֆտի մեջ ռեկլամները չկան։ Չէ։ Քեզ զանգահարում են հայ խոպանչիները ու ասում են արի ինչ որ բան ենք ուզում ասենք ռուսերեն չեն կարողանում դու գնում ես։ Ես ունեմ այնտեղ, սենց ասեմ, ես այնտեղ ունեմ շինարարական կազմակերպությունների հետ կնքված պայմանագիր եւ երբ որ Հայաստանից խոպանչիներ են գնում այնտեղ ինձ հետ կապվում են այդ կազմակերպությունից եւ ասում են օքեյ, հա, գալիս եմ։ Եթե պայմանները ինձ դուր են գալիս։ Կարելի է գնալ դուրս։ Մի հատ, իսկ ոնց էր կոչվում այդ կազմակերպությունը։ Այդ արդեն գովաստ կհնչի, որովհետև իրանց ներկայացուցչությունը այստեղ էլ կա։ Խոպան LTD-ը։ LTD։ Այտենց պայմանականորեն ասենք, որովհետև տեն։ Ափսոս, ես կուզենայի։ Ամենա Դու քո բեղերից գրահում ենք որ Պожалуйста։ ամենատարածված հարցը, ամենակրկնվող հարցը, որ խոպանչիները տալիս են ռուսներին, որտեղ այստեղ տուալետը։ Դու եթե գնաս թարգմանում ես։
Այդ համ զգացվում է, որ այդ հարցն են ուզում տալ։ Որ Լիանան այդտեղ չի լինում, անում են տակները, չգիտեմ ոնց է բացատրել, որ այդ աղջիկը ուրա կաչիկ թող թարգմանի անենք։ Ինչ ես կարծում, այս պատմությունը ճիշտ է։ Չէ, ես կարծում եմ սուտ է։ Ինձ տենց է թվում, էլի, որտեվ ինձ թվում է տենց Չի հանդիպել ընդեղ էլ։ լեզվի առումով որ մի քանի տենց տերմիններ էլ տենց բառեր է ասեց ռուսերեն, տենց համոզիչ չէր, էլի, ավելի շատ տենց հայկական ակցենտը։ Ավելի շատ ինքն էլ խոպանչի տպավորություն, չէ՞։ Ինչ ես կարծում։ Պլյուս։ Պատմությունը ընդհանուր առմամբ իրականության մոտ է։ Կա խոպանի թարգմանչուի կա, ես առաջ անգամ լսում, որ կա խոպաներենի եւ ռուսերենի։ Ես ուրիշ խնդիր ունեմ, որ կարծում եմ, որ Լիաննան ավելի շատ կոնկրետ փորձում է շեղեր մեզ ճիշտ ճանապարհից, բայց այնուամենայնիվ երևի ռիսկի չեմ դիմի, կասեմ, որ ես եմ կարծում, որ սուտ է։ Այսինքն դուք երկուսով ասում եք, որ այս պատմությունը սուտ է։ Այո։ Թող լինի այդպես, այս պատմությունը սուտ է։ Լսենք Գարիկի պատմությունը, քանի որ նրա հերթն է։ Շատ լավ, լսենք։ Ես բուժելով սպանել եմ հավի ճուտիկին։ Բուժելով։ Այսինքն բուժվի ու սատկել, ոնց։ Չէ, տենց չէ։ Ես ցանկանում եի հավի ճուտիկին բուժեի, որովհետև խնդիրներ կար առողջական իր մոտ։ Նոր էր ձևից դուրս եկել։ Չէ, ագին ժամանակա դուրս էր եկել։ Էդի արդեն ճուտիկ չի։ Չի ձևից դուրս եկավ, մի քիչ գնում դառնա հավ։ Լավ, հետո։ Փոքր էի։ Փոքր էի, բավականին փոքր էի, երեխա էի։ Կտուցը չորացել է։ Կտուցը չէր չորացել, գիտես ինչ, ավելի սիմպտոմները ուրիշ էր իրա։ Տես երկու ճուտիկ էին։ Մեկը սատկեց։ Զույգեր էին։ Մի ձվից չէին ելել, չէ, տարբեր ձվերից էին։ Տարբեր զույգեր չէին, կարող է տարբեր հավերից նույնիսկ, բայց շատ նման էին իրար, կարող է զույգեր էին։ Իրանք մենք ոնց որ ունեինք տուփ, այդ ճուտիկներին պահում էինք այդ տուփի մեջ, մեկը որ սատկեց, ոնց որ երկուսն էլ նույն ձև էինք վերաբերվում, նույն բաներն էինք անում։ Չէ։ Չէ, ոնց է։ Սետ կասկածել։ Հետո ինչ զգաց իրա, մեկը սատկեց։ Նայ, մեկը սատկեց, նույն պայմաններում են իրանք ապրում։ Մեկը սատկեց, տենց ոնց որ մտածեցի, որ եթե ես մեկը սատկել է այդ նույն պայմաններից։ Վարակվել է կարող։ Երևի, էս էլ վարակված կլինի։ Փորձեցի բուժեմ։ Ինչով, սրսկեցի, կլիզմա արեցի, ինչ է։ Շոյեց, Չէ, ոչ թե ճուտիկը տրակեց, այլ սատկեց։ Ինչ արեցի, որ սատկեց։ Ինչ արեցի, ուրեմն քանի որ փոքր էի, ինձ համար բուժում նշանակում էր յոդ քսել։ Ես դրանց ավելի ոնց որ տենց էի պատկասնում բուժումը, որ ինչ որ բաներ լինում, թե մատը ճղում ես բան, մի անգամ ես մայրիկը գալի յոդ էր քսում, մենք գիտենք թե բուժումը էդ է, որտեվ այն ժամանակ Զիլյոնկան բա։ Զիլյոնկայի խնդիրը դեռ չէր եղել այդ տարիքում։ Յոդը սև զիլյոնկա, մոք է։ Հա։ Դրա համար վերցեցի այդ մի ճուտիկին ու որպեսզի ինքը չսատկի, տենց ամբողջովին իրան տենց յոդեցի։ Սևամոր։ Որ փրկեմ։ Հա, հույքը վառվեց։ Իստո վառվել է։ Սկսեց ծխած։ Մուր դարավ։ Ու չծխած, բայց սատկեց։ Ինքը տեղում սատկեց, թե մի երկու օր տանջվեց բան։ Իրա ասում է բուժեցի, Չէ, մի երկու օր չէ, այդ բուժելով սատկացրեցի հավի ճուտիկին։ Չէ, յոդեցի իրան, յոդով պատեցի, այդ օրն էլ հենց ինքը հոգին տվեց։ Տխրել է։ Գնաց եղբոր մոտ, շատ։ Քորը։ Շատ։ Եկեք ես մի չհիշենք այս բանը։ Այլ ես է հուզվեցի։ Չէ, հուզվեցի, չէ, դրա համար հիմա հուզված ասա։ Եթե դու մեզ լսում ես։ Ես երեխա եմ։ Անուն ուներ։ Չեմ կարա հիշեմ, կարող է նույնիսկ ուներ։ Ճուտներ էլի։ Ինքնից էր հուզվել, որ չի հիշում։ Լավ, եկեք բան չանենք, որովհետև Մեզ երեխաներ են։ Հա, չէ, ոչ թե երեխաներ, ճուտիկը չկա հիմա ու հետևից Հա, գնացածի հետևից կամ լավը կամ ոչինչ։ Ոչինչ է։ Արագ, կոնկրետ ձևակերպի։ Իհարկե հավատում եմ։ Հավատում ես, ինչի։ Ուղղակի հավատում ես։ Լավ։ Գորջան, դու մատ լուր ճիշտ բան ասա, էլի։ Ախր շատ համոզիչ է խոսում։ Եթե դաժե սուտ է, հալալա իրան։ հալալա իրան։ Տենց համար։ Չեմ հավատում։ Որոշումը մնաց ինձ վրա որոշումը։ Լավ, ես ինձ էլ աթվում մի քիչ համոզի
Զիջ պատմեց էլի, հա, այնպես պատում էր բան ու Գարիկը փոքր հասակում չարաճճի, տենց աննորմալ երեխա է եղել, կարող է տենց բան արած լինի, էլի։ Դրա համար կներես Լիաննայի հետ։ Okay։ Միանա Լիաննային, այո, ճիշտ է, չէ։ Ճիշտ է ասում։ Մենք հավատում ենք այս պատմությանը։ Չգիտեմ, տենց եմ զգում։ Որ այս պատմությունը ճիշտ է։ Իսկ այս պատմությունը ճիշտ էր։ Իսկ հիմա լսենք Ռոբինյոյի պատմությունը։ Մեկ անգամ իմ բժշկական անալիզները փոխել եմ եւ բժշկին տվել եմ ուրիշ անալիզներ։ Այսինքն գնացել ես ուրիշից ես վերցրել այդ անալիզը, տվել ես բժշկին։ Հա, չէ, իմ անալիզը պետք է տայ։ Պապիկինն է։ Ոչ, պապիկինը չէ, իմ անալիզը պետք է տայ։ Եթե քոնը չի, իմ համար տարբերություն չկա, ումն է, ասենց ասեմ, որտեղ արդեն ուրիշին է, իմ համար ուրիշին է։ Չէ, բայց ախր բանկայի մեջ էր, ես չի որ ուրիշինը ես սենց եմ տարել։ Բանկայի մեջ եմ տարել, ես ձեռքերով եմ տարել, չէ, հատուկ բանկայի մեջ։ Դեսքն ձեռքդ գնում էր, գիտակցելով որ քոնը չի դա։ Դե հա ի՞նչ տարում, մեկը չես կպնում, մասսա չի էլի, էդի։ Ումից ես խնդրել։ Ընկերոջիցս։ Բայց վստահ է որ առողջ էր։ Այո, ինքը շատ։ Ու նայած ինչի համար էր Բայց տանում։ Ինչի համար էր տան։ Դու չունեիր։ Չէ, ասեմ, ուրեմն։ Չէ, ստուգվելու համար էր պետք, ուրեմն զորամասում պետք է ստուգեին, որ մենք չենք օգտագործել ինչ-որ հատուկ պրեպարատներ կամ ավելի շուտ խմելու վրա համար էր։ Մենք մի քանի օր առաջ խմել էինք եւ ուզում էին պարզեին հատուկ մեզի միջոցով Նենց հարցեր եղել Մի քանի օր առաջ։ Բա ու իմ մեզներ պետք, բայց որ ստուգեին տենը կտեսնեին, որ ես խմել եմ 1 օր, 2 օր առաջ, դրա համար վերցեցիր ընկերոջիցը։ Որը այնքան ընկեր չէր, որ ձեր հետ խմեր։ Այո, ինքը չէ, հետո չէր խմել, պարզապես խնդրեցի հատուկ բանկայի մեջ։ Մի խմի, էլի դու մի խմի, ինքը քանի օգու անալիզ տվեց օրը, բոլոր մյուս վեց ընկերներին հերիք էլա։ Չէ, ինձ համար էր պետք, որովհետեւ ամբողջը բարթվել էր ինձ վրա, ինձ էին ուզում, ոնց որ գլխավորի ինձ էին ուզում ստուգել։ Մեղադրանքը ինչ էր։ Մեղադրանքը չգիտեմ, որ բարձվեր, իսկ թվում է, հա, կարող է 10 օր ուղարկեին հատուկ։ Չէ, պատիժն է, մեղադրանքը, ինչու՞մ էր դու մեղադրվում։ Մեղադրում էին, որ զորամասում հարփել ինչ էիր արել, էդ։ Զորամասում, չէ, վատ էինք պահել մեզ։ Եվ կոնկրետ։ Կոնկրետ այլանդակություններ էինք։ Այսինքն, իսկ կոնկրետ այդ անալիզը արել էր շենքին։ Խմած Չէ, դե ժամանակ։ մեզ վատ էինք պահել։ Զորամասում ենք, չէ, գիշերը չէինք քնել, հա։ Չէ, վատ էինք պահել։ Բայց ոնց հասցրե փոխանակեք էլի տենց։ Չէ, փոխանակեք նես չի որ հաջորդ օրը եկան, ինչ որ եկան հետաքննություն բան իմացան որ մենք ենք։ Իսկ քո անալիզը իրան չթողիր, թե նվեր։ Չէ, իմանալ փոխը հետո գաս հետ վերցնես անալիզը։ Չէ։ Մերսի։ Չէ, մենք կարողացանք նենց անենք։ Դիվարքան, քեզ գալիս են անցած օրն էլ ասում, որ դու խմած ես եղել, վաղը անալիզ կբերես, դա ի՞նչ լոգիկա է։ Դի տեղում վերցնեին, չէ՞։ Պետք է տեղում վերցնեն անալիզը քեզնից, հենց այդ տեղում վերցնեն։ Չէին կարող, որտեվ 1 օր պետք էր պարզեն։ Արագը ոնց են քաշում։ Իսկ արյուն անալ բան չէին կարող։ Ինչպես քաշում։ Արագը ոնց են քաշում, ինքը նկատի ունի։ Դի տեղում էլի վերցնեին։ Չէ, 2 օր անալիզը տակ-տակ են վերցնում։ Մի րոպե, բայց 2 օր հետո կարելի է Երկաթը տակ-տակ է։ Ինչպես։ 2 օր հետո կարելի է բացահայտել, որ 2 օր առաջ խմել։ Լավ, դու իրաց թիմից ես։ Մի ուշի։ Ինչպես դեր դեմ խաղում։ Չէ, հետաքրքիր է, որ հետաքրքիր է, չի կարելի սուտա։ Ես խափում եմ իրանց։ Խափում։ Էսի չէր ավարտվել, տանձնան պատը։ Ինչ առիթ էր, որ խմում էիք։ Պարզապես։ Այդ ընկերոջ ծնունդն էր։ Իսկ ինչ ենք խմում։ Իսկ բանը հաջորդ օրը չէ անալիզը հանձնեց։ Չէ։ Հենց այդ օրը։ Չէ, այդ հաջորդ օրը ոնց որ օրվա մեջ մեզի անալիզը ցույց չի տալի դրա համար։ Իմը շատ ուժեղ է ցույց տալի։ Բայց քոնը չէ։ Չէ, բայց իրեն գիտեին, որ իմը ուժեղ է։ Ինչ է կարծում։ Ռոբի պատմությունը ճիշտ է, թե ոչ։ Ես կարծում եմ, որ սուտ է, էլի։ Կարծում ես, այս պատմությունը սուտ է։ Հա։ Ես եմ կարծում։ Որտեվ մի օրվա մեջ չի կարա էլի տենց լինի անալիզը տենց։ Ա տենց թունդ լինի էլի։ Գիտես, բայց մյուս կողմից։ Մյուս կողմից ձև է, չէ։ Չէ, մյուս կողմից չէ։ Կարծում ես սուտ էր այս պատմությունը։ Հա, ես տենց եմ կարծում։ Դու կարծում ես այս պատմությունը։ Ես կարծում որ սուտ է։ Սուտ էր։ Ես դες հետ համաձայն եմ, մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ էր։ Իհարկե, այս պատմությունը սուտ է։
Լսենք։ Ես եմ։ Այս վերջերս շատ պատահաբար բանալի եմ կուլ տվել։ Մեծ բանալի է։ Բայց դուրս եկել, հա։ Օ։ Եթե փոքր է դուրս Ձենը եկել։ լսեցի, բայց հետևից չեմ նայել։ Այսինքն բնական ճանապարհով։ Ձենը այն որ սենց մի ծին է, այդ բանը լսեցի որ ընկա։ Բայց բնական ճանապարհով դուրս եկել։ Չեմ սիրում էլ հետևից։ Ես դպավորության որ մեջքով բանալի է սիրա։ դպավորության որ մենակ բանալի ակեր է։ Իսկ մեծ բանալի է։ Չէ, այն սենց պուճուր Չէ, որովհետև մեծ բոլորներ կարող ես ուղիղ սենց գալ լրվեր։ Հա, էլի։ Չէ, դրա համար սենց պետք է կուլ տաս։ Սենց որ անես նախ լրվող է։ Կոնկրետ։ Այն պուճուր բանալիներից էր, սենց զամոկներ կային, Ճամպրուկների հուշատետր բանը, սենց բայց աղջիկներն շատ էին հետաքրքիր է, ինչ գործուներ է պուճուր բանը։ Ոնց է Դե հիմա ասում եմ, Այո, ոնց Այն կուրտվեցի։ պուճուր զամոկներ կային, Դրանք համով են շատ։ Այդ դրա բանալին մահա։ Այսպես պուճուր հուշատետր է, դրանով որ բացում ես այդ Բայց ոնց պատահեց, ասեք։ ուզում անեի, Ահա։ մի հատ տենց ինտերնետով բան էի տեսել, որ թաքցնում է լեզվի տակ, ինչ որ սենց, էդի ուզում էի սովորեի, միամիտ պատահաբար տենց ոնց որ կուլ գնաց, էլ չկարացա, մատտվյամ չեկավ ու չեկավ։ Բայց բնականon ճանապարհով դուրս եկա։ Շատ բնական։ Հիմա ու տենց այդ նոտատետրը էլ չեք օգտագործում այդ բանալին։ Չէ, էդի նոտատետրի էր, բայց ես ուրիշ բանի վրա էի օգտագործում։ Կաս եմ հավաքում տունը։ Հիմա այդ կասը տենց մնաց Դերասան ենք, կաս ենք հավաքում։ Հա հիմա փաստոր մեջ լիքը գումար կա այդ Չէ, կասը։ կասերը հավաքում ինքը։ Մենակ կասը։ Կա, բայց այդքան էլ լիքը չի։ Շատ լավ է որ Կոպերֆիլդի վագոն կորցնելու բանը չի նայ։ 100%։ Չէ, թարապես տիրապետում եմ էլի տենց կարտերով բան, հա, ֆոկուսները հետևում եմ ինտերնայում եմ Իսկ սովորում կարող եմ, բան ես ինձ դուր է կարտեր գալիս։ կան տենց մեծ։ Կլիպեր բան նայում ես ախպեր YouTube-ով։ Պետք է պատմում։ Ազատ ժամանակ։ Լավ, գոր, քեզից սկսենք։ Լավ պատմում է։ Էլի իրանից սկսենք։ Ո՞նց չի լինի, հեշտ։ Ես չես կարասես գորից սկսենք։ Пожалуйста։ Ռոբից սկսենք։ Ես կարծում եմ, որ այդ պատմությունը Սուտ է։ ճիշտ է։ Ճիշտ է։ Հավատում ես։ Հավատում եմ։ Դու Հավատում եմ։ հավատում ես։ Հա, ես էլ եմ համաձայն իմ թիմակիցների հետ, նես չի որ դուք ասում եք այո, ես տիպված, չէ, ես էլ եմ հավատում, որովհետև շատ լավ էր պատմում ու Էմիլը Կամ էլի շատ լավ Ռեալ դերասան։ բան է, էլի։ Հա, ինքը Մանավանդ որ ընդհանուր- բնականon ճանապարհով Ինքը դուրս ճկուն էլի, եկա։ ֆոկուսնիկոտ էլի դեմքա։ Համայեք Ակապյանի բեղերն էլ ինձ թվում է պատահական։ Պատահական չի, բայց ուսումա Կարծում եք այս պատմությունը ճիշտ է։ Ճիշտ է։ ճիշտ էր։ Իսկ այս Այս պատմությունը պատմությունը սուտ էր։ Молодец։ Իսկ հիմա լսում ենք գորի պատմությունը։ Մի անգամ մեր դպրոցի տնօրենը ինձ նարդիով պարտվել է 40 հատ պաղպաղակ եւ չի տվել։ Իսկ ինչի եք խաղում դպրոցի տնօրենի հետ Հա նարդին։ ճիշտ է։ Դե նորմալ հարց է, դա պետք է լիներ։ Ես սպասում եի դրոցին։ Տենց ստացվեց, ուղղակի մի օր իրար հետ խաղացինք։ Չի կարա տես բան ստացվի ուղակի։ Իրոք է տղամարդ էր տնօրենի։ Տղամարդ է։ Իսկ դպրոցում եք խաղում թե Չէ, բակում։ դպրոցից դուրս։ Դպրոցից դուրս հանդիպում եք։ Հանդիպել ենք մի հատ առիթի ժամանակ ու խաղացանք։ Աղջկա թեմա կար, հանդիպել էին, բրծավ գնացին։ Բայց դպրոցի տնօրենը եթե նույնիսկ խաղաս, մի քիչ դպրոցական բանի վրա խաղաս էլի։ 40 հատ պաղպաղակը լրիվ դպրոցական բան է։ Չէ, գնահատականի վրա խաղաս նկատի ունեմ, ատեստատի վրա խաղաս։ Լավ իսկ եթե դու ինքը հաղթեր, ինչ էի տալու։ Էլի պաղպաղակից ենք խաղում։ Իսկ ինչ ասես տնօրենը, որ չտվեց պաղպաղակը։ Հետո Դե տեսնես։ դրանից հետո էլ իրան չասեցինք, որ մենք ինչ ենք մտածում իր մասին, որ չի փակվում։ Բայց դե ամենայն դեպս չտվեց, էլի, տենց Զանգում էր չէր պատասխանում։ Չէ զանգում, չէ, դե դպրոցի տնօրենը ոնց կարող է զանգի, ապեր այսօր բերես վերջի սրոք, բան, տես չէ։ Ինձ էս փախնում էր էլի սենց որ։ Առիթը որտեղ այդ նարդու process-ը եղավ, այո։ Առիթը ինչ առիթ էր։
Ասեմ, ուրեմն մեր դպրոցը ռազմական տենց հոսք ուներ, մենք սովորում ենք ռազմական հոսքում, ու այդ դասարանում ովքեր որ իրանց լավ չէին պահում, տանում էին բան, Կարծր։ տանում էին ճակերտավոր ասած պատժելու, այդ պատժելը բան էր։ Ինքնահոսի էլի։ Ուղիչ աշխատանքային ճամբար։ Ոչմ գնում ենք այդտեղ։ Ուաճը, հայտնի ուաճը։ Ուաճը հայտնի բանը։ Գնում ենք այդտեղ, բան, քնապարկերով, վրաններով տենց մնում ենք։ Այդ որտեղ էր։ Էդի Շիրակի մարզում։ Ես Գյումրիում եմ սովորել Միջայլոց այնտեղ։ Ու տենց անում ենք զինվորի գործեր։ Ես իմ խրամատ ենք փորում բան ենք անում, տենց պատժում են, էլի, յանի մեզ աշխատացնում են, ու տենց հավաքվում ենք, խաղում ենք, էլի։ Այսինքն տնօրենը կարելի ասել ձեր այդ ճամբարի հրամանատարն էր։ Թե իրան էլ պատժե։ Չէ։ Իրան էլ պատժե։ Ինձն էլ էր մեր այդ նույն գաղտնի։ Այդից էլ սկսված սա։ Չէ, բան էր, ինքը տենց ստացվեց, որ այդտեղ էր, տենց խաղացինք, առաջարկեցի խաղա։ Ոչ թե առաջարկեցի, ինքը առաջարկեց, ուզեց խաղար, տեսա, որ ես լավ եմ խաղում, կամ գիտեր։ Տենց նստեց խաղացինք։ Չի կպտում, չէ, ինչ-որ մի բան։ Կոնկրետ ինչ-որ ամբողջ պատմությունը թույն է, մենակ տնօրենը ոչ միտեղ չի տեղավորում այս պատմության մեջ։ Հնարավոր է տնօրենը խաղա աշակերտի հետ նարդի, ասենք պատկերացրու։ 48 պաղպաղ Հնարավոր է, բայց այն դեպքում երբ որ եմ եկել եմ քո ծնունդին միամիտ հանդիպել ու աղջկաս հետ նարդի ես խաղում։ 40-ած կալգոտի վրա բայց։ Թի որ դպրոցի տնօրենն է Գյումրի։ Այդի չեմ կարող։ Ինձ թվում է շեշ ու բեշ։ Իքիբիր էլի, իքիբիր։ Մարսով գրվավ։ Շատ երկար ենք խաղացել։ Այդ 40-ած պաղպաղակը կրվել է 5 հատով։ 5 հատով։ 5 կրվել է, հետո 5 կրվել է ու տենց կազինոյի սիստեմով կրվավ գնաց տուն, էլի։ Խաղամոլ է տնօրենը, նաև խաղամոլ։ Այդ ժամանակ դու սովորում էիր աշակերտ։ Սովորում էի, իր աշակերտն էի։ Ինքը դաս էր տալիս։ Չէ։ Ո՞ս գա դաս տես մարդը։ Այդ մի չումների կազինո։ Ո՞ս ժամանակ չունի այդ մարդը որ դաս տա։ Չէ, բայց ինչ է տենց ասում են։ Չէ, ինձ էլ է թվում որ տնօրենը այդ դպրոցը կրվել է հիմա։ Ինչ ես կարծում։ Չէ, ինձ թվում է ինչ-որ բան չի կպնում գորի ասածների մեջ։ Եթե ճիշտ է պատասխանել հարցերին, սուպեր։ Ինչ ես կարծում։ Ես կարծում եմ ճիշտ է, բայց նենց խառնա իրավիճակներ տարբեր ասում, որ տենց մտածում եմ, չէ, ոնց որ տենց չի կպնում իրար հետ։ Դու կարծում ես ճիշտ է, բայց նենց ասում որ կարծում ես սուտ է։ Երևույթը ինքնին չի բացատրում, որ դու ինքը մտածում է որ ճիշտ է, բայց սուտ է։ Հենց որ դերասանը պետք է խաղա, դրա համար ինձ թվում է ճիշտ է։ Հեմիլը ասում է ճիշտ է, դու ասում ես սուտ։ Ես համաձայն եմ քեզ հետ սուտ է։ Արա լավ էլի։ Մենք կարծում ենք այս պատմությունը սուտ է։ Իսկ այս պատմությունը Ճիշտ էր։ Ճիշտ է։ Դե ինչ, 2-1 հաշվով դեռ մենք պարտվում ենք, բայց կա երկրորդ եւ երրորդ փուլեր, չենք վհատվում, Լիաննա քույրիկ, որ եղբայր։ Հաղթում ենք երկրորդ փուլին։ Դե ինչ փուլ երկրորդ եւ ես ընթերցեմ այս փուլի կանոնները։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորդ գրված երազանքներ, որոնք ժամանակին ունեցել են։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Այս փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 2 միավոր։ Սկսում եք դուք, սկսում է Լիանան։ Լիանան։ Երազել եմ, որպեսզի հայրիկիս մատանին ինձ հետ խոսի։ Այդ մատանին իր մատի վրա էր լինում, երբ որ դու փորձում ես զրուցել այդ մատանին։ Իր մատին էր լինում ու խոսի, այսինքն մտնենք բանակցությունների մեջ։ Մատանի հետ։ Մատանի մեջ նստած մարդու հետ, իրականում դա Սպարտակն էր։ Ստրուքս, գլադիատոր Սպարտակն։ Գլադիատոր Սպարտակն էր, այո։ Ու ինքին բոլոր երազանքները իրականացնում էր։ Ինձ թվում է, երբ որ ես գնում էի իր այդ բանակցումը, ինքը սկսում էր ինձ հետ տենց բանակցությունների մեջ մտնել։ Դու հասկանում ես, որ հիմա հաղթում ես ամենից ամենատարօրինակ երազանքը։ Բայց իրականությունն է դա։
Այդ ժամանակ պապայդ մատիներ, այդպես մոտենում էր ձեռքին, սենց ես երազում եմ ունենալ տիկնիկ։ Կներես կարող եք պրակտիկապես անել, էլի ես մատանի ունենք, բայց շփվի հետը։ Չէ, մի վարքան, մատի վրա էր ինքը գալիս։ Մատի վրա էր։ Հա, գալիս։ Պատկացա Սպարտակը ստեղ է։ Հա, ու տենց Ահա գալիս ես չի Սպարտակը։ Չէ, մատի վրա գալիս ես, ասում ես ես երազում եմ տիկնիկ, մատին։ Բնականաբար, բա ո՞նց։ Հարցածային, ասում ես ես ուզում եմ տիկնիկ ու ինչ էր կատարվում մատանիի հետ։ Ինքը սկսում էր արդեն հետս բանակցությունների մեջ մտնել, եթե ինձ լավ էին պահում։ Ում ձայնով։ Իսկ ես սովորաբար ինձ լավ էի պահում։ Ասում էր օրինակ կլինի տիկնիկ։ Հա։ Իսկ եթե օրինակ պապատ այդ ընթացքում ձեռքը շարժում էր կլինի։ Չէ։ Որ ծաղկում է Սպարտակի թուրը ընկնում էր ձեռքը։ Չէ։ Բանակցությունները պապայից թե միջոցով էին տեղի ունենում։ Բայց եղելա ձեռքը լիքը սենց ալի, Սպարտակի գլուխը պատտվի հետ տասպաս։ Մատը սենց, մատի մեջ կտրորելով Չէ, երեկոյան ես արդեն գիտեի այտենց, երբ որ արդեն ամեն ինչ հանգիստ խաղաղ պապան նստում էր, ասենք ոսկի հերոստացույցեր նայում կամ բան, արդեն Սպարտակն էլ կարար դուրս գար բանակցությունների։ Պապա այդ անում Սպարտակ, հա։ Իսկ հետ եղելա որ Սպարտակի քանի ժամին խոսացած։ Չէ, դե ես հատուկ բռնեցնում էի այդ բառերը։ Դες գասես փոքր աջալ վրա լքած։ Սպարտակի վերթերնելը բացկաս, մի մատը սենց արում։ Չէ, ձեռը, պապայի ձեռը։ Իրականում իր ձեռն է սենց մեծ է։ Ահա մեծ է։ Լիաննա, սպանեց։ Շնորհակալություն Լիաննա, դու կարող ես հանգստանալ հիմա, թեթևացի։ Լսեն գորի երազանքը։ Երազել եմ ունենալ Արման Բարդումյանի կազաչոկներից։ Բոլորս հիշում ենք, չէ՞ այդ կազաչոկները։ Չէ, բայց ես ասեմ կարթին կազաչոկներ էին։ Շատ իդեպ ես ասեմ Այդ թվերի։ Բայց դրանից հետոյի 10 տարում այդքան չէ։ Դու երբ ես երազել ունենալ, երբ որ ակտուալ էր, թե երբ որ արդեն չէ։ Ու կներես երկրորդ հարցն էլ երկուսին կպատասխանես, այդ կազաչոկներից թե այդ կազաչոկները։ Երբ որ ակտուալ էր, բայց երբ որ ունեցա արդեն ակտուալ չէր։ Ունեցել ես, հա, ունենալ որն է, ես առաջի անգամ որ այդ Հենց Արման Բարդումյանին է։ Հա, հենց էդի։ Էդի է։ Հենց իրանը, մի անգամ էս Արմանն է մեջն է։ Երբ որ ես այդ ծապոկները առաջի անգամ հակա, ընեց խնդալու էր, ոնց որ սուրքիդ լաստ հակած է։ Շատ տձև էր։ Մատի թակած։ Բայց մեջս տպավորվել էր Արմանի մի հատ կլիպ ուներ։ Թափարակայա Կլիպում սենց որ պատակոնիկին ինքը նստած է մի ոտը վերև, գիտարը ձեռը։ Գիտարը աֆեկտիվ է, կարող է դահոր լինել, որտեվ չի նվագում ինքը լավ չէ։ Գիտակից կերնի քաշա տալի հետ։ Որ չգողանան։ Որ չգող, ուրիշի գիտար։ Ուրիշի գիտար։ Իմիջիայից ասեմ ոտքը վերև չեղը, ներքև աղը, կոշիկն է վերև։ Հա, ոչ չէ։ Համոզված եմ, որ շատ մարդիկ են ունեցել այդ երազանքը այդ թվերին։ Ունենալ Սենց ցեփերով բան տակից բանը։ ծեպերով։ Ես նույնիսկ ասեի Արման Բարդումյանը, որ իր парքի գագաթնակետին էր, մենք 6-ս ուր էինք։ Անկեղծ։ Հա։ Ուր էիր դու օրինակ այդ օրը։ Ես միշտ երազել եմ Դու մի օրը ոնց ես եկել։ Համել երազել եմ որ Ես համել երազել եմ դառնամ Արմանի Սանիկը։ Այդ մի օրը, բայց Ահա շատ է։ Եկեք մի հատ ողջուն ենք Արման Բարդումյանին։ Կարման ջան, ողջույն։ Այդ մի օրը։ Ողջունում ենք Արման Բարդումյանին։ Այո։ Շատ հնարավոր է մեր մոտ հյուրեր լինի նաև։ Այո։ Պապկասը այդ սապոգներով։ Օ, էդի սապոգները կասկածելի հյուր են գալու։ Սապոգները մյուս հյուրն է, ինքն է սապոգ։ Չէ։ Ինչ է կարծում, երազանքները ճիշտ են ընկել թե չէ։ Այո։ Հաստատ։ Ճիշտ են ընկել։ Այո։ Միանշանակ ճիշտ են ընկել։ Բայց կարևորը շատ հաճելի է։ Գորը երազում էր Արման Բարդումյանի կազաչոկները, իսկ Լիաննան գլադիատոր Սպարտակի բանավեճի բռնվել։ Լսենք Գարիկի թիմի մասնակիցների երազանքները։ Էմիլից սկսենք։ Ես երազել եմ ինձ վրա ունենալ կնոպկա, որ երբ ուզենայի սխմեի անհետանայի։
Բայց անետանայր որ ինչ Ինչ աներ։ լիներ։ Ինչ լիներ։ Սխմեցին, հիմա չկա։ որ տենց բաներ կար է դար գրող։ Անհայտանում էր որտեղ էր հայտնվում։ Միտեղ նստելուց դուրս գալուց մի հատ կարաս սխմեց, վրաս հետ գաս, տենաս ինչ են խոսում քո հետևից։ Ոսկի սխմեր անետանայր մտներ ընկերուհուտում Դե բայց որ անհայտանում էր որտեղ տենա։ էր հայտնվելու։ Չէ, որտեղ հայտնվելու Չէ, որտեղ հայտնվեի, ունենայի կնոպկա, սխմեի միանգամից անետան։ Չէ, որ Անտեսանելի դար։ Հա, այդ էր հետ։ Անհասանելի դառնալ, բայց դրա մեջ option եմ ուզում մի հատ ավելցեմ։ Այդ option-ը մտնում էր, որ համել կարայր sense դրի մեջով թափանցիկ անցներ։ Այդ option-ը մտնում էր, թե գալ գլուխդ խփեիր։ Չէ, դի մտնում է։ Մամտնում է մեջը, հա։ Կարևոր է, որ Ու ամեն ինչ լսում էր։ Հա։ Բայց պատկերացեմ ա ծիծաղելով sense հենվեմ կնոպկին կպտեմ անետա։ Ստեղ լինի բարձումը։ չէ, բայց Լուսինեին պատահական կպտես անհետանա Լուսինեին նա բարձում։ Այդպես բռնում եք, որ հակառակն է եկել։ Այլվիվ։ Էսի ուժեղերի մինից։ Լսեք Լուսինեին։ Ես երազել եմ թռչել լուսին, նստել միտեղ, որտեղից երկիր մոլորակն է երևում ու գարեջուր խմել շատ։ Շատ լավ բան է։ Ինչ տարիքում։ Հիմա էլ լինի կլինի։ Գարեջուր այսինքն նստես, հա, տենց երևի հարմար աթոռի վրա նստես։ Լուսնի ծերին հասկաց, հա, լուսնի ասես ծերին Ոտքերը նստած։ սենց կախեմ լուսնից, նայեմ երկիր մոլորակին ու սենց շատ գարեջուր խմեմ։ Ու բայց ինչ հետաքրքիր է, տենց երկի ուղակի սենց գունդ է, էլի կապում։ Գոնե գինի էլի տենց։ Չէ, ես ընդհանրապես ալկոհոլ չեմ խմում, երազում եմ նայ։ Երազում եմ մնա գարեջի մասին։ Ինչի հենց գարեջուր։ Ինչու՞ ես գարեջուր։ Ինչի՞ ես գարեջուր։ Դե գարեջուրն է դուրս գալիս։ Մնացածը ցիրտս Լուսնի վրա նստելը բան ամեն ինչ օքեյ է, գարեջուրի վրա կասկածում եք։ Էդի օքեյ է, էդի հեչ։ Չէ, ծերին, չէ, ծայրին։ Ուրիշ բան ասա, լիկյոր։ Չէ, գարեջուր վա։ Արդեն ասել Չէ, չէ, ասելա գարեջուր, չի կարող։ Լիանա։ Ես կարծում եմ որ փոխվել է։ Փոխվել են, այսինքն գարեջուր լուսնի ծայրին ուզում էր Էմիլը նստած խմել, Ինքը կոնկրետ գարեջուր խմող է։ Աչքից ցերևում։ իսկ Լուսինեն Սիրում անհայտանա, լսի։ անհետանալու Մի քիչ ավելի աղջկական է։ անհետանալու կոճակները։ Հա։ Դու Ես են առաջի պատմությունից առաջ Լուսինեից ինչ ասես հավատում։ Արդեն։ Բայց հա, ես էլ եմ համամիտ, հակառակը։ Հա ինձ էլ է թվում որ տենց բանավետ Լուսինը լավ չպատմեց իր երազանքը, պետք է ինքը ուրախացած պատմեր, էլի ասեր նույնիսկ ինչ գարեջուր։ Սյոտեկի գարեջուրը չի կպնում։ Որ խառնարանի կողքը պետքա նստեր, ինքը պետք է լավ բացատրեր։ Ինչ գարեջուր է։ Անուն, մի հատ անուն խառնարանի, եթե չասեցիր հակառակն ենք ասում։ Ձեւ հակառակն ենք ասում։ Ասել եմ, անուն ասա, գիտի խառնարանները։ Չգիտեմ։ Մենք կարծում ենք, որ երազանքները Կնոպկեն Լուսինեին։ հակառակն են նկում։ Այո, Լուսինեն ցանկանում էր կոճակի միջոցով անհետանար, իսկ Էմիլը լուսնի վրա գարեջուր ըմպեր։ Իսկ իրականում Էմիլը ուզում էր անհայտանար, իսկ Լուսինեն ուզում էր գարեջուր վայելել, նայելով մեր երկիր մոլորակին։ Երրորդ փուլ։ Ծանոթացնեմ երրորդ փուլի կանոններին։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Իսկ մենք պետք է պարզենք կոնկրետ որ մասնակցի հետ կապ ունի կասկածելի հյուրը։ Ճիշտ պատասխանը 3 միավոր է, բայց սխալվելու դեպքում մենք կկորցնենք 3 միավորը եւ կանցնի մրցակից թիմին։ Սկսենք։ Գնացինք։ Հա, ուզում ենք մենք այստեղ հրավիրել մեր կասկածելի հյուրին։ Լուսինեից սկսենք։ Սա հաղորդավար Լևոնն է։ Կարթա։ Հա, պիտի կարդամ։ Ես գժվում եմ իր պատրաստած իշլի քյուֆթայի համար։ Հաղորդավար է, Լևոնն է։ Մեկ անգամ երբ որ ես մնացել էի Սարերում, նա բուրանով եկավ եւ հերոսաբար ինձ փրկեց։ Էմիլիո։ Սա հաղորդավար Լևոնն է։ Մենք իրար հետ ունենք գեղեցիկ հիշողություն, որը տեղի է ունեցել Կոմայգում։ Դա չի կտեոնում։ Լուսինե ջան, կպատմես որտեղ ես առաջին անգամ պատրաստած Իշլի քյուֆտան։ Իրանց տանը նոր տարուն պատահաբար հայտնվել էինք իրանց տանը ու պարզվեց որ ինքն էր պատրաստել իշլի քյուֆտան։ Հիմա կարող օգնող եղել էր, չգիտեմ, բայց ներկայացում էր որ այդ իրա պատրաստածն է ու դրանից հետո էլի մի անգամ գնացինք էլ ինչ որ առիթով
Էլի պատրաստել էր արդեն ու ես շատ եմ սիրում։ Ընդհանրապես Իշլի քյուրտա շատ եմ սիրում, բայց իրա պատրաստած այդ մի հատ պետքա փորձեք։ Բայց ինչն էր տարբեր։ Կոպեկ կար մեջը կոպեկ։ Չէ, կոպեկ։ Աներ քսեր դեմքի։ Բացի Իշլի քյուրտայից ուրիշ ձեռքից ուրիշ համեղ բան։ Իշլի տոլմա։ Իշլիներով։ Իշլի կոֆե։ Շատ լավ խաշադնում։ Ինչպես խաշ։ Շատ լավ խաշադնում, ու այս քանի օրը պետքա ճիշտ ասած պայմանավորվել ենք։ Լևոնը հաղորդավար է, թե խոհար է։ Գարիկին լսենք։ Մի անգամ սարերում Դու Լևոնը սարել ես բարձրանում։ Այո, շատ հաճախ, ծմրանը բարձրանում եմ։ Լևոնը ինձ բուրանով փրկեց հերոսաբար։ Իսկ որ սարերն ես մագլցել։ Մնացել է սարերում, ժորդ, ես սնոուբորդ եմ քշում, ու այս սեզոնին, ձմեռային սեզոնին շատ եմ բարձրանում։ Բայց եղավ մի անգամ, որ ռիսկի դիմեցինք ընկերոջս հետ, փորձեցինք իջնել ձյունը չտպած հատվածով, որտեղ ձյունը եկածա ու փափուկ է։ Պատահական հայտնվեց Լևոնը։ Ոչ, այդ տեղով դու կարող ես իջնել, բայց ընկնելու շանս չունես։ Եթե դու, ասենք, մի պահ անկար, խրվում ես, անհնար է այդտեղից դուրս գաս։ Հետո Լևոնը Բուրանով այդ ժամանակ եկավ մի անգամից։ Մի անգամից չեկավ։ Շատ երկար ժամանակ ոչ ոք այդտեղ չէր երևում, տենց մենք ջրազրկված կիսա տենց համարյա ուշներս գնում էր ձուն էինք ուտում, որ չկարողանանք շարունակենք։ Ֆիլմ ես պատմում դու հիմա։ Բա ֆիլմ էր։ Գայլերը եկան բան, վերջում ահա որ ծանր։ Սպիլբերգեն են եկել։ Չեք ուզում։ Հա հետո տենց ընկերոջդ հետ արյունոտ գնում էիք, հա։ Արյունոտ չէ, սենց խրվելով մի կերպ խոսքի, ասենք մի 50 մետրից այն կողմ երևում էր մնացած, այնպես ովքեր որ այսպես սահում են ներքև, փոքր են իրանք հասկանում ես, բայց գոռում ես չեն լսում, որտեղ Լևոնը Բուրանով փրկիչը ձեր։ Դանդաղ, Լևոնը Բուրանը սենց Բուրանը բայց ձիու բաներ անում, Բուրանով սենց ասում։ Ձիու ձենով էր, փրկիչը գալիս է։ Գալիս է Լևոնը։ Իսկ ոնց էր, եթե դուք ձրի տակ եք, սենց Բուրանով պատական դեմքիդ վրայով չսահեց ինքը։ Լավ, հետո ոնց արեց, քեզ նստած էր։ Լևոնը կարող Բուրանովա, ինքը ունի շարժիչ, ինքը ուզում է վերևա բարձրանում, ու ինքը ավելի դանդաղ է վերև բարձրանում, ինքը կարողանում է նկատի ինչա կատարում։ Առհասարակ Բուրանով մարդիկ դες բարձրանում են, հետո հակոց են գտնում։ Իսկ ինքը աշխատում է, այնտեղ հատուկ անվտանգության աշխատակից էր, թե։ Չէ, մեզ թված անվտանգության աշխատակից է, մինչև իջանք հասանք, հետո տեսանք որ Լևոնն է։ Ինքը չէ, վարձել էր, փող ունի։ Իսկ ինչ շնորհակալություն ասեցիք իրան։ Շնորհակալություն որն էր։ Ընդամենը։ Ասիր համարդ կտաս։ Համարդ կտաս։ Հա տենց ինչ լուրջ շնորհակալական արարողակարգ տեղի չունեցավ, էլի։ Կյանքը փրկեց։ Բայց ինքը ոչ չգիտի որ մենք ասենք կհասնենք ամեն դեպքում։ Իսկ մոտաղարեցիք հետո։ Տենց որ կմնայինք այդտեղ ոնց լինում 3 ժամում մի կերպ կհասնենք, էլի, բայց դե ինքը իրոք շատ օգնեց, էլի որ Բուրանով էր։ Բարձա։ Լսենք Էմիլին, ուշադրությունը Էմիլի կողմ, եթե ստուդիայում կապույտ լույսեր կան, գցեք Էմիլի վրա եւ լսենք պատմությունը։ Ես ու Լյովը ոնց որ տենց ձմեռ էր։ Օ, Լյովը։ Հա։ Լյովը էլի Բուրանով եկավ։ Արասի հետո երկու հատ փրկված է։ Գարիկը հետևը կապած։ Վերջը բա աղբեր։ Նայում եմ բռնե աղբերը վիտամինի գարիկը։ Այդտենց պատահաբար հենց այդ կոմայգու հատվածով։ Չէ, Բուրանը կատակ էր, չէ։ Չէ, Բուրանը կատակ էր։ Դե բնական։ Այդ քայլում էինք։ Պատահաբար ոնց որ այդ կոմայգու հատվածով անցանք։ Բան, այնտեղ մի քանի հոգի տենց ինչ որ պատահական։ Հա, թրաշով աղջիկեք էին բան, ինչ որ մի քանի հոգի, ես չեմ մանում այդ ինչ էր։ Սկզբից վախեցանք, հետո ընտելացանք։ Դու սենց բեղերը վեր։ Հետո հավես Չէ, էր։ բեղեր չուներ։ Ինքը ուներ սենց։ Ու սենց մոտիկ եկավ ինքը ու սենց արեց, դե ճանաչեց ինձ այդ վաղ տենց որպես դերասան, բան արեց, ասեց ինքն է լենականցի էր։ Լենականցի տրանսվիստի։ Այստեղ ոսկի ատամով այսօրվա պես հիշում եմ, Լևոնը։ Լևոնը չէ։ Քյարթ ու տրանսվիստիտի մասին է պատմում։ Իր ատամունի թե չէ ոսկի։ Վերջը տենց մոտիկացավ, ասեց համբարձում ջան, դու ես, բան տենց։ Համա դու ես։ Ասի հա, բան։ Ինչը խսեց պես նա, համբարձում ջան, դու ես։ Սենց ասի հա, բան։ Արի մոտս։ Արի։ Իցիկ պապաչկե։ Ու սենց ասել, դու իստումա խապել ես, որ ասել ես չէ, հա, չէ ես ասել։ Որ ասել եմ չէ, բան չեմ ասել ես։
լուր հեռացար։ Ինքը շարունակեց բան, ես տենց։ Շարունակեց խոսքերով, թե ուղղակի շարունակեց։ Դու ասել չէր կանում։ Շարունակի։ Չէ, ասեց բրծամ ասի օքեյ, ասի։ Շարունակի։ Խաբար կանեմ, որ հե մոմենտը։ Լավ։ Պարզա։ Չեմ հավատում Էմիլի պատմությանը, իր այդ կասկածելի հյուրը կապ չունի։ Իսկ Լյով ասեց, մնացածը Լևոն, ինքը ասեց Լյովն հենց ընկերական։ Ուզեցավ շեղի, մա տետել ասա ու անցնենք առաջ։ Ահա, Գարիկի պատմությունը Հա, Գարիկի պատմությունը, եթե եղել է, դաժե այդ բուրանի պատմությունը, չեմ կարծում, որ ինքն է եղել։ Եղել է, լավ պատմում էր, կարող է եղել է, բայց ինչ որ չէ։ Լուսինեի հետ է կապված հաստատ, որովհետև նախ սկսեց սենց գարելի է էսի վերջը։ Իհարկե։ Սկսեց սենց պատմել, հետո Գարիկը հուշեց, թե բան արավ եկալ, տենց նոր սկսեց կարդալ։ Հաստատ Լուսինեի հետ կապում։ Հասկացա։ Լիաննա ջան։ Նույն տրամաբանությամբ էլ ես կգնամ։ Վերջ։ Ամեն ինչ ասել է արդեն։ Եթե նույն բաներն ես ասելու։ Բացառությամբ, որ այդ լենական տրանսվեստիտին չեմ ճանաչում։ Եթե նույն բաներն ես ասելու, լենական տրանսվեստիտը կարակիրը հնարավոր է ճիշտ, բայց Լուսին էդ է ասելու։ Այո։ Լենական տրանս։ Լավ, ես սենց ասեմ, մի քիչ զուտ կասկածեցի Էմիլի վրա, որովհետև որ Լյով ասեց, որ մի քիչ ընկերական էլի, Լյով, կասկածելի ուրին, որ նա չճանաչել, կարող է Լյով չասել, դա ես մի քիչ կախվելու տեղ է տալիս, բայց քանի որ… Կախվելու տեղ տալիս, հա? Հա։ Այո, տալիս է, բայց քանի որ իմ ընկերները կարծում են, որ Լուսինը… Դե պետք է կրվենք։ Այո, իհարկե, 100%։ Խաղա էլի։ Կարող է չի կրվում։ Մենք կարծում ենք, որ մենք կարծում ենք Լևոնը եկել է Լուսինեի մոտ։ Եկեք խնդրենք, որպեսզի մեր կասկածելի հյուրը ասի, թե ում մոտ է նա եկել։ Ես իրականում Էմիլի ընկերն եմ։ Շնորհակալություն հայտնենք մեր կասկածելի հյուրին, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դե ինչ յոթով մեկ հաշով այսօր հաղթում է իմ թիմը։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։